Արմեն Սարգսյանը Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնից հրաժարական տալու մասին հայտարարությունը գրել է գտնվելով Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս։ Իհ็จեցնենք, որ հունվարի 14-ին Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմը տեղեկացրեց, որ Արմեն Սարգսյանն աշխատանքային այցով գտնվում է Արաբական Միացյալ Էմիրություններում։ Իսկ արդեն հունվարի 18-ին պաշտոնական հաղորդագրություն տարածվեց, որ Արաբական Միացյալ Էմիրություներ աշխատանքային այցի ավարտից հետո Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը մեկնել է Կարճատև արྩակոր հրաժեշտ հետազոտություն անցնելու նպատակով։ Փաստինֆոյի տեղեկություններով նա արձակուրդում է գտնվել մինչև հունվարի 21-ը, որն անցկացրել է արտերկրում, իսկ ժամկետը լրանալուց հետո ոչ թե վերադարձել է Հայաստան, այլ ուղարկել հրաժարականի հայտարարությունը։ Այս պահին էլ նա Հայաստանում չէ։ Նախագահի աշխատոնից Արմեն Սարգսյանի հրաժարականի հայտարարությունը տարածվել է Իրաքի հունվարի 23-ին, նշելով, որ նախագահը ունի անձրեշտ գործիքներ երկրի եւ ազգի համար ներկայiz բարդ ժամանակներում ազդելու ներքին եւ արտաքին քաղաք գործընթացների վրա Կարող է հարց առաջանալ թե ինչու նախագահը չկարողացավ ազդել այն քաղաղական իրադարձությունների վրա, որոնք մեզ հասցրել են ներկայիս համազգային ճգնաժամի։ Պատճառը կրկին ական հայտ է՝ համապատասխան գործիքների պակասը, գործիքներ, որոնցով ցանկացած պետական ապստամնյայի օժտում է բացառապես մեկ փաստաթուղթ՝ ճամանադրությունը։ Հենց գործող հիմնական օրենքի մեջ են ཐակնված մեր որոշ կարևոր քննդիրների արմատները։ Մենք ունենք պարադոքսալ իրավիճակ, երբ նախագահը ստիպած է պետականության յերաշխավոր լինել փաստացի չունենալով որ դրությունը նաև ընդհանրում է մեկ ինստիտուտի ղերակայություն՝ նյուսի նկատմամբ։ Սփյուրքի հայտնի մասնակիցների համար ստեղծում է խոչընդոտներ՝ Պատմական Հայերենիքի Պետական Ինստիտուտների կառավարմանը մասնակցելու համար եւ այլն։ Ուրախ եմ, որ ստեղծվել է ས་ամանադրական փոփոխությունների հանձնաժողով, ինչի համաշնորակալություն եմ հայտնում կառավարությանը։ Ես հույս ունեմ, որ ի վերջո ས་ամանադրական փոփոխությունները տեղի կունենան եւ հաջորդ նախագահოვნ ու նախագահական ինստիտուտը կկարողանան աշխատել ավելի հավասարակշռված եւ համակարգված միջավայրում։ Մենք ապրում ենք յուրահատուկ իրականության մեջ, իրականություն, որտեղ նախագահը չի կարող ազդել ապերազմին եւ խաղաղությանը վերաբերող հարցերի վրա։ Իրականություն, երբ նա չի կարող վետո դիրառել այն օրենքների վրա, որոնք համարում է պետության եւ ժողովրդի համար ոչ նպատակահարմար։ Իրականություն, երբ նախագահի հնարավորություններն անկալվում են ոչ թե որպես առավելություն պետության համար, այլ տարբեր քաղաքական խմբերի կողմից դիտարկվում են որպես իրենց սпарնացող վտանգ։ Իրականություն, որտեղ նախագահն իր ներուժի գերակշիռ մասը չի կարողանում օգտագործել ի նպաստ համակարգային ներքին եւ արտաքին քաղաքական խնդիրների լուծման։ Իրականություն, որտեղ աշխարը գտնվում է մշտական տուրբուլենտության գոտում, սակայն աղագա հասարmanadrakan գործիկ ճունի օկնելու իր երկրին։ Իրականություն, որտեղ պետության գլուխը եւ երբեմն նաեւ նրա անտանիքը իրախավորվում են տարբեր քաղաքական խմբավորումների կողմից։ Վերջիններս այնքան էլ հետաքրքրված չեն նախագահական ինստիտուտի կողմից իշխար երկրի իրականացված ձերբերումներով, որքան իմանցյալով դավադրության զանլազանտեսություններով ու միֆերով։ Իմանցի հանդեպ այդ մտահոգվածությունը դուրս է գալիս նաեւ բարոյականության սահմաններից։ Վերջնական արդյունքում ուղղակիորեն բացաբար աձելով առողջության վրա։ Ես շատ երկար եմ մտածել եւ որոշել եմ մոտ 4 տարի ակտիվ աշխատելուց հետո հանրապետության նախագահի պաշտոնից այդ որոշումը բացարձակապես էմոցիոնալ չէ եւ բխում է որոշակի դรามաբանությունից հայտարարել է արմեն Սարգսյանն ունցել մենք այլևս sıխալվելու իրավունք չունենք